Կամի հստակ վիճակ այսօր Հայաստանում, որ նույնիսկ Հայաստանի առանցքային քաղաքներից մեկում փողոցներով քայլելիս, երթևեկելիս, մարդկանց հետ խոսելիս ուղղակիորեն հականատեսն ես դառնում այն ամենի, ինչին պետք է չհանդիպեինք։ Ամենուր այդ թվում լոռիում ցավոք սրտի աղքատությունն է տիրում, մարդու իրավունքների ոտնահարումն է տիրում։ Եթե մարզերում գոնե այդ խնդիրները մի քիչ այլ կերպ են լուծվում, իրար ճանաչելու, իրար վստահելու, ապա դա պետական մակարդակով չի ապահովում։ 21-րդ դարում ունենալ այսքան գեղեցիկ քաղաք և այս վիճակում գտնվի, դա ուղղակի աններելի իրավիճակ է։ Ինչ է կատարվում Հայաստանում այսօր։ Այսօր ազատ դեմոկրատները այն 9 քաղաքական ուժերից միակ քաղաքական ուժն է, մենք միակը լինելու ամբիցիայով չենք տարապում, ես ինիկատի ունեմ ծրագրային առումով, որ հստակ պահանջում ենք, որ Հայաստանը պետք է բռնի Եվրոմիության ուղղությունը։ Մենք ասում ենք, որ մենք կարող ենք այն ազատության շունչը բերել Հայաստան ու կբերենք նույնիսկ փոքրաթիվ պատգամավորներով, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարիք չի ունենա վիզայի դեպի Եվրոմիության երկրներ, կարիք չի ունենա ազատ տեղաշարժի արգելափակման հանդիպելու։ Այսօր Հայաստանը բլոկադայի մեջ է գտնվում ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև իրավական առումով։ Քաղաքակիրթ ցանկացած երկիր այցելելու համար կրթվելու, բժշկվելու, բիզնեսի առումով մեր քաղաքացիները ունեն տարբեր խոչընդոտներ։ Շատ հարգանքով լինելով մեր հարևան վրաց ժողովրդի նկատմամբ, չեմ կարող պատճասել, որ ինչու պետք է Վրաստանի քաղաքացին ունենա ազատ տեղաշարժի, քաղաքակիրթ աշխարհի հետ հաղորդակցման հնարավորություն, իսկ Հայաստանում մինչև այս պահ մուտքի արտոնագրերը այն վիճակում են, ինչ որ գրեթե խորհրդային միության տարիներին։ Այսինքն այս 26 տարիների ընթացքում մեկը ես Եվրոպա մուտք գործելու համար վիզայի կարիք չունեմ, որովհետև մենք ունենք դիվանագիտական անձնագրեր։ Այսինքն իշխանավորները իրենք այդ կարիքը չունենալով չեն մտածում, թե ինչ վիճակում են գտնվում մեր քաղաքացիները։ Այսօր բոլորը խոսում են, որ Հայաստանում կա կոռուպցիա, կա ստվեր, ինչ բան է ընտրակաշարքը, կլասիկ կոռուպցիա, ոնց կարող է ընտրակաշարք բաժանողը պայքարի կոռուպցիայի դեմ, ոնց կարա գողը պայքարի գողությունը վերացնելու դեմ։ Ես ուզում եմ ավելի պարզ ասեմ, ինչ բան է ստվերը։ Ստվերը Հայաստանի Հանրապետությունում դա 34% բյուջեի չափով առնվազն չհարկվող շրջանառության միջոցն է։ Այսինքն Հայաստանում ամենահամեստ թվերով անգամ 800 միլիոն և ավել ամերիկյան դոլար չի հարկվում։ Պատերացրեք, մենք պատերազմի մեջ, մենք շրջափակման մեջ, մենք ծայրահեղ աղքատություն ունեցող, մենք մանկավարժի աշխատավարձը չկարողանալ նույնիսկ վճարել այնքան, որ իր երեխայի ուսման վարձը կարողանա վճարել։ Ամենամեծ ողբերգությունն է, երբ դասախոսը, մանկավարժը չի կարողանում իր երեխայի ուսման վարձը վճարի։ Եվ այս պարագայում 800 միլիոն ամերիկյան դոլարից ավել ստվեր, սա բացահայտ գողոն է։ Ինչու ենք մենք ասում, որ մենք հաշված ամիսներում կվերացնենք ստվերը, որովհետև մեր ցուցակում չկան մարդիկ, ի տարբերություն մյուս ցուցակների, ովքեր այդ ստվերը առաջացնողները և ապահովողներն են։ Վերցրեք ցանկացած այլ քաղաքական իշխանական ուժերի ցուցակները,
հանրապետական կուսակցությունների։ Ինչու եմ ասում հանրապետական, որտեղ միայն հանրապետականը չէ, որ հանրապետական է, կան հանրապետականներ, որոնք ավելի վտանգավոր են, քան այդ հանրապետականը։ Եվ տեսեք, թե ովքեր են այդ ստվեր ապահովողները, ինչքան կարելի է դեմագոգիայով զբաղվել, ինչքան կարելի է խաբել։ Եվ դա է պատճառը, որ մենք ասում ենք, սա ինքնասիրության պայքար է, որ սա բոլորիս արժանապատվության պայքարն է։ Ես հստակ ու հպարտ ու պատասխանատու հայտարարում եմ, մենք բերելու ենք այն Հայաստանը, որտեղ չի լինելու աղքատություն, որտեղ չի լինելու ստվեր, չի լինելու մարդկային իրավունքների ոտնահարում, չեն լինելու տեղական բտեշխներ, որտեղ չի լինելու ճշտված քաղաքացի, նույնիսկ կաշկանդված ու մոլորված իշխանավոր, որ վախոնում են նույնիսկ խոսեն, պատերի տակ պսպսում են, լավագույն դեպքում այս կամ այս սեղանին հայրենասիրական ճառեր են ասում կենացի տեսքով։ Բայց ով է հասցրել Հայաստանը այս վիճակին? Իհարկե ոչ դուք, ոչ մենք, հասնողներին բոլորն են ճանաչում։ Ես խոսեմ նաև մի մեծ վտանգից, շատ-շատ քաղաքական գործիչներ զբաղված են իմիտացիայով, մեկը ընդդիմադիր է աշխատում, մեկը նախարար, դրանք բոլորը նույն վտանգավորներն են, հասարակության մեջ գիտեն ով ով է, ես անուններ չեմ ուզում ընչեցնեմ, նրանց մոտ ես յուրաքանչյուրին իր ճակատին եմ ասում, և այդ է պատճառը, այդ իմիտացիան է, այդ կեղծարարությունն է, որ այսօր այս վիճակում ենք, մենք պայքարելու ենք մինչև վերջ, մենք ամեն մեկին իր տեղը ցույց ենք տալու, և ձեզ հավատացնում եմ, որ Հայաստանը մենք ազատելու ենք այդ աղբից։